տալիս, այս որ ծափ էիք տալիս, Արցախի ժողովուրդը ձեռքը խփեց Սևանին, հիմա տեսեք դուք ծախեցիք, թե մենք ծախեցինք, բայց ինչի՞ ծափ տալի։ Լրություն։ Ինչ ախաթում։ Իգին Գրիգորյան, խոսում են ամբիոնից կամ գրանցվելուց հետո։ Դե ի՞նչ, ձեր այսօրվա քաղաքական լուսանցքային վիճակը ցույց է տալիս, որ դա ինչ ախաթում։ Ապացուցեն ձեր ունեցած միլիարդներով։ Ինչ ապացուցեն։ Բանը երաբնույն լացողներ, երաբնույն կեսը սեփականաշնորեն էիք։ ԱՄԹ-ը քեզ Երաբնույնի վրա միրոպե սпасե։ Միրոպե սпасե։ Այդ դուք չեք երաբնույնի վրա Lexus ու Toyota-ներ սարքողներ։ Էկելի դեպի ինչի՞ց է խոսում։ Ու այդ բաները այդպես փորը տնված են, դեկնա մեծ խոսում։ Ո՞վ է սոբշե։ Հələ միրոպե էլ։ Դիկենք յուրական, ի՞նչ ա ձեր այդ կատարում, ուզեմ հասկանալ։ Ինչա կատարում ձեր հետ։ Ես իմ գործն եմ անում, դուք ձեր գործը չեք անում։ Նախ խնդրում եմ հարգալից մեկը մյուսի նկատմամբ։ Դա անընդունելու ամփոփատրելի է։ Եվ տեղից Տիկին Գրիգորյան, Տիկին Գյուրեգյան, պարոն Մինասյան, տեղից չեք խոսում, գիտեք կանոնակարգը ինչ ժամացույց եք ցույց տալի, բան եք անում, այդ մենակ է դա աշխատում, ես չեմ հասկանում։ Տեղից մի խոսեցեք, նույնիսկ հիմա մի խոսեք։ Ոնց, հերի գնոր եք տեղից բղավում։ Միշտ այդ որովհետևը կա, եթե այդ որովհետևը ով գնամ, անընդհատ ձեր վրա խոսելու բան կա։ Խնդրում եմ, պարոն Մինասյան, որպես խմբակցության քարտուղար, խնդրում եմ, տիրապետեք ձեր խմբակցությունը, տեղից մի խոսեք։ Շնորհակալություն եւ հարգալից։ Լավ, ռիպսի մեհ ունենեմ։ Շնորհակալություն, հարգելի կարգ։